Trip զարգացման ընկերությունը կունենա բաժնեմասերի ամերիկյան վերահսկիչ փաթեթ, սակայն կլինեն որոշ սկզբունքային հարցեր, որտեղ Հայաստանի Հանրապետությունը, չունենալով վերահսկիչ փաթեթ, կունենա իր վերահսկողությունը։ Մի կողմից հյուսիս-հարավ, մյուս կողմից Trip ենթակառուցվածքները, որ ըստ էության արևելք-արևմուտք և արևմուտք-արևելք շարժ են ենթադրում, միասին կազմելու են այն խաղաղության խաչմերուկը, որի տեսլականը մենք ունենք։ Միայն Հայաստանի Հանրապետություն-Ադրբեջան ապաշրջափակմամբ, սահմանի բացմամբ, երկաթուղու վերագործարկմամբ, ենթադրյալ Ասիա-Եվրոպական միություն մեծ լոգիստիկ նոր անցումը չի ստեղծվի, չի ապահովի, Հայաստանի Հանրապետության ապաշրջափակումն էլ ամբողջական չի լինի։ Թուրքիայի հետ այս ուղղությամբ խոսակցություն կա, կարծում եմ՝ մոտ ապագայում շոշափելի առաջընթաց ու քայլեր կունենանք։ Նպատակ չունենք որևէ Ռուսաստանի Դաշնությանը դուրս թողել TRIPP-ից։ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետության տարբեր ենթակառուցվածքներում ունի ներկայացվածություն, այդ թվում՝ երկաթուղում, ուստի Ռուսաստանի Դաշնությունը TRIPP-ում չի մասնակցի, բայց որպես դրան շարունակություն առնչվող այլ գործունեության շրջանակներում համագործակցություն ստեղծել կարող է։